փրթում են ինչ։ Մյուս անգամ թուրքը կասի մարդկանց պառավներին, չէ, ծերերին կարանք փրթենք։ Իմ սիրտը ցավում է, լացս գալիս է, ես չեմ կարա։ Իրանք ոչնչացնում են Հայաստանը։ Իրականում ողբալի է, որ ծառները սենց հատվում է։ Ես իմ ուրիշ բան չեմ կարող ասում, քիչ էլ անկեղծ նայում ես, հուզվում ես էլի տեսարանից, ահա որը։ Ցավ եմ զգում մեծ, ափսոս են այդ ծառերը, պատճառաբանելով թե ծերացել են, բայց մեծ ու փոքր, հիվանդ ու առողջ բոլորը կտրում են, իսկ այդ նորը ե՞րբ պիտի աճի։ Մասնագետ է պետք, որ որոշի, քանի տարվա ծառը կտրել պետք է, թե պետք չի։ Բայց ծառեր կա, գիտեք ինչ կա, ես մասնագետ չեմ այդ բանից, շուտ են աճում եւ խանգարում են փողոցի։ Ժամանակին կարող է սխալ ծառ են տնկել, եթե պետք չէր էլի։ Թռչուններն է շուտ կխռովեն Հայաստանից, կթողեն կգնան, էլ չեն գա։